իրավական շփատ։ Հայկական եւ միջազգային ֆուտբոլը հայտնվել է կոռուպցիոն երևույթների թատերաբեմում։ Մասնագետները վերլուծում են իրավիճակը։ Նոր երաշխիքներ եւ կարգավորումներ քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծում արդյոք փառատվել են դեպոնացման ինստիտուտի վերաբերյալ մտահոգությունները։ Կոռուպցիան ֆուտբոլում արկա եւ այն հայկական ֆուտբոլը դարձնում է առավել խոցելի, վստահեցնում են մասնագետները։ Ինչ դրսևորումներ ունի այս արատը հայկական սպորտում, որոնք են օրենսդրական լուծումները եւ ինչպես պայքարել։ Գևորգ Թոսունյանը իրավաբանների հետ փորձել է գտնել այս հարցերի պատասխանները։ Մանրամասնի ռեպորտաժում։ Հարգելի ռադիոընկերներ, այսօր կխոսենք վերջին օրերի հայկական ֆուտբոլի վերաբերյալ ամենաարդիական եւ ամենահուզող թեմաներից մեկի մասին։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի հայտարարությունները կապված Հայաստան-Ալբանիա խաղի հետ եւ դրա արձագանքը այս ամիսի հավաքականի առաջատար ֆուտբոլիստների կողմից։ Եվրո 2016-ի որակավորման փուլի վերջին խաղում Հայաստանի պարտությունն առայսօր քննարկում է լրատվական հարթակներում։ Ուշադրության կենտրոնում Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանի բնորոշումներ։ Ազատություն ռադիոգայանի հետ զրույցում նա հայկական թիմի պարտությունը որակել էր որպես դավաճանություն։ Հաղորդավար եւ փաստաբան Հայկ Ղազազյանը նշում է. նման եզրույթ չկա ոչ ՀՀ ֆուտբոլի ֆեդերացիայի կարգապահական կանոնակարգում, ոչ էլ FIFA-ի համապատասխան փաստաթղթերում։ Կարող ենք զուտ կարծիք հայտնել, որ դավաճանություն ասելով Ֆեդերացիայի նախագահի նկատի ուներ, որ խաղը ծախվել է, այսինքն որոշ ֆուտբոլիստներ կաշարք են ընդունել։ Ինչու նման եզրակացություն կարելի անել, որովհետև պարոն Հարապետյանը ասելով դավաճանություն, հետո նշեց, որ այդ գործողությունների համար ֆուտբոլիստերին նույնիսկ ցմա որակազրկում են ֆուտբոլով զբաղվելուց։ Իսկ մենք գիտենք, որ նման պատիժ նախատեսված է միայն կաշառք ստանալու դեպքում։ Միանշանակ պնդել, որ Հայաստան-Ալբանիա խաղի ժամանակ եղել են կոռուպցիոն դեպքեր, Հայկ Ղազազյանը չի կարող հարկավոր է հիմնվել հավաստի ապացույցների վրա, բայց այն, որ կոռուպցիա կա ֆուտբոլում, սա փաստ է, որոշ դեպքեր նաև հաստատվել են։ Վերջերս մի դեպք արձանագրվեց, երբ հայ մրցավարներ, սպասարկելով Եվրագավաթներից մեկի հանդիպումները, խաղադրույքներ էին կատարել այդ խաղում որոշ իրադարձությունների վրա, որոնց վրա իրենք անմիջական ազդեցություն ունեին, այնտեղ դեռ չեմ սխալվում 11 մետրանոցների մասին էր խոսքը, թե գոլերի քանակի, դա ապացուցվեց եւ հենց ֆեդերացիայի, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նիստի ժամանակ քննարկվեց այդ գործը եւ նրանց որակազրկեցին, եթե չեմ սխալվում, ցմա։ Համաշխարհային ֆուտբոլը ներկայումս գտնվում է կոռուպցիոն սկանդալների թատերաբեմում։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի վարչության անդամ փաստաբան Մարատ Ատովմյանը մեզ հետ զրույցում ընդգծեց, որ միջազգային սպորտում ազգային ֆեդերացիաների մակարդակով եղել են հայտնի եւ աղմկահարույց մի շարք դեպքեր, մասնավորապես նա կանգառավ Լեհաստանի օրինակի վրա։ Բավականին մեծ կոռուպցիոն սկանդալեր բացահայտվել Վարսավիր մականոնով միանձնավորություն, որը լեհական ֆուտբոլի այսպես մոխրագույն, կարելի ասել, կորդինալներ հանդես գալի եւ ինքը մի այսպես բավականին մեծ կոռուպցիոն ցանցեր ստեղծել լեհական ֆուտբոլում, ասենք տեղի ունեցող բոլոր իրադարձությունները, անգամ մի ավելի ցածր դիվիզիոնից ավելի բարձր դիվիզիոն տեղափոխվել, խաղերի երկելը, մրցավարներին նշանակել պաշտոնական առաջխաղացումը, բոլոր այդ Վարսավիրի կազմակերպված սխեմաներով էր տեղի ունենում։ Բացահայտումից հետո Լեհաստանում քրեական գործ է հարուցվում, որով անցնում են շուրջ 200 անձի։ Վերադառնալով մեր իրականություն, Մարատ Ատովմյանը նշում է, որ հայկական սպորտում կոռուպցիայի մակարդակի մասին վկայող հետազոտություններ չկան, ինչևէ նա վստահ է, այս արարտը խաթարում է հայկական ֆուտբոլը։ Պատկերացնենք մի իրավիճակ, որ ասենք ինչ-որ մի թիմ կամ ինչ-որ մի անհատական սպորտաձևում մասնակից մարզիկ տարիների վեր հա քրտնաջան պարապել է, իր վրա աշխատել է, բավականին լավ կարգավիճակ ունի սպորտային եւ բոլոր հնարավորությունները ունի հաղթելու, հա, սակայն ասենք օրինակ անազնիվ, հա, կամ ինչ-որ կոռումպացված մրցավարության պատճառով նա ասենք պարտվում է եւ բնականաբար դա կարող է պայմանական ասել ամբողջությամբ կոտրել, հա, եւ այդ թիմը եւ այդ մարզիկին, երբ որ նա տեսնում է, որ չի գնահատվում, երբ որ խոչընդոտներ են իր ճանապարհին առաջանում, եւ այսպես մենք կարող ենք կորցնել շատ լավ մարզիկ, շատ լավ
թիմ։ Ինչպես բացահայտել կոռուպցիան հայկական ֆուտբոլում։ Մարատ Ատոմյանի խոսքերով քրեական օրենսգիրքը պատժի մեխանիզմներ մշակել է 201-րդ հոդվածով։ Արեստավարժ մարզամրցումների եւ հանդիսադիր առևտրային մրցույթների մասնակիցներին ու կազմակերպիչներին կաշառել։ Հայկ Ղազազյանն էլ հավելում է շրջանառության մեջ դրված քրեական օրենսգիրքի նոր նախագծում երկու նոր հոդվածներ կան։ Այնպես որ օրենսդրական կարգավորումները առկա են։ Պարտագույն խնդիրը պրակտիկայում դրանց կիրառումն է ու դեպքերի ապացուցումը։ Պետք է այս ուղղությամբ աշխատանքներ տարվեն։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի հրապարակումից հետո մասնակիցների թեժ քննարկումների թիրախում հայտնվեց ինքնախոստովանական ցուցմունքի դեպոնացման ինստիտուտը։ Կան մտահոգություններ, որ այս ինստիտուտի ներդրումը կարող են խախտվել անձի պաշտպանության իրավունքները, որի հետևանքով կարող է տուժել նաև արդարադատությունը։ Սակայն նոր օրենսգրքի հեղինակները պնդում են հակառակի մասին։ Մարամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Ապացույցների դեպոնացում ամբողջ աշխարհում գործող եւ ընդունելի ինստիտուտ է։ Երբ անձը ինչ-ինչ պատճառներով չի կարող ներկայանալ դատարան, օրինական կողնային հիվանդ է կամ արտերկիր է մեկնել, ապա նախաքննության ընթացքում տված ցուցմունքները դեպոնացվում են դատարանում ներկայացնելու նպատակով։ Խոսքը վերաբերում է բոլոր անձանց բացառության մեղադրյալի, իսկ մեղադրյալի ցուցմունքների դեպոնացումը բոլորովին նոր ինստիտուտ է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Այդ ինստիտուտը հնարավորություն է տալիս անձի վրա ինչ-ինչ ձևով ազդեցություն գործադրել միջդատական փուլում, նրանից ստանալ ցուցմունքներ, ընդ որում ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ այդ ցուցմունքը թե պետ դատարանի ներկայությամբ պետք է վերցվի, բայց որևէցե երաշխիք չկա, որ անձը մինչ այդ արդեն նախապատրաստված չլինի տալու այնպիսի ցուցմունքներ, որը որ ցանկալի լինի վարույթ իրականացնող մարմնի։ Իսկ հետագայում, եթե անձը փորձի այդ ցուցմունքում նշածը կասկածի տակ դնել, ապա ըստ էության հիմք չի ընդունվի։ Դա պրակտիկայում մեծ խնդիրների առջև է կանգնեցնելու ես։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծի 328-րդ հոդվածի առաջին կետով սահմանվում է, որ ցուցմունքների դատական դեպոնացումը կատարվում է մեղադրելի խոստովանական ցուցմունքի արժանահավատության ապահովման նպատակով քննիչի միջնորդությամբ, այսինքն ցուցմունքը դեպոնացվելուց հետո դրա ապացուցողական նշանակությունն ավելի մեծանում է։ Հաստաբանը մի օրինակ է բերում, որի դեպքում կարող է անհասկանալի լինել, թե ինչպես պետք է առաջնորդվի նախաքննական մարմինը։ Ընդունենք, անձը անցագործության կատարման դեպքի վայրում բռնվել է եւ որպես այդպիսին դեպոնացվել, ցուցմունք է տվել այն մասին, որ երկու հոգով գնացել են, կատարել են այդ անցագործություն, նախապես պլանավորված, իսկ մեկը փախչել է։ Հետագայում անձը ասում է, որ երկուսով չենք եղել ենք 4-ով, որը պետք է հիմք ընդունվի։ Առավել խնդրահարույց դրույթներից էր այն, որ հարցաքննության ժամանակ դատարան նստեության հարցեր տալու իրավունք չի ունենալու։ Սակայն քրեական դատավարության օրենսգրքի նախագծի մշակման աշխատանքային խմբի ղեկավար Հրայր Ղուկասյանը նշում է, որ այս դրույթի մասով երաշխիքներ են ստեղծվել։ Դատավորի ներկայությամբ մեղադրյալին դատավորի կողմից հարցեր տալը եւ նրա դիրքորոշումը պարզելը երևույթների վերաբերյալ, մասնավորապես որ բացատրում են նրա իրավունքը, որ նա իրավունք ունի ցուցմունք տալու, որ նա իրավունք ունի ցուցմունք տալու պաշտպանի ներկայությամբ եւ որ պարզաբանում է, որ իր տված ցուցմունքը հետագայում կարող է օգտագործվել դատարանում որպես ապացույց, այդ հարցերի վերաբերյալ ավելի մանրամասն կարգավորումներ են տվել, մասնավորապես այդ գործընթացը ձայնագրվելու է և հետագայում մնալու է գործ մեջ որպես այդպիսին։ Հրայր Ղուկասյանը նշեց, որ ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովում քննարկումներից հետո մի շարք առաջարկներ են եղել, որոնք վերլուծվել են եւ որոշակի փոփոխություններ են արվել օրինագծում։ Այնուհետև այն նորից ուղարկվել է ազգային ժողով։ Դեպոնացման ինստիտուտին վերաբերող դրույթներում փոփոխություններ են արվել, հաշվի առնելով նաեւ պրակտիկ աշխատողների բարձրաձայնած մտահոգությունները։ Խոստովանական ցուցմունքի հանգամանքը շարունակում է մնալ որպես դատական դեպոնացման առարկա, բայց բավականին լուրջ, այսպես ասած, երաշխիքներով են առումով, որ մեղադրյալը միշտ հնարավորություն է ունենալու ոչ միայն մինչև այդ նաև դատավորի հետ առանձնազրույց ունենալուց հետո հրաժարվելու ցուցմունք տալուց, եւ այն մտավախությունները, որ դա կարող է դառնալ ուղղակի գործիք մարդկանց ցուցմունքները օրինականացնելու, հա, խոստովանական ցուցմունքները օրինականացնելու, դրանք իմ եւ աշխատանքային խմբի պատվիրաստմամբ ըստեղության փարատվել են։ Ահա այն, ինչ առանձնացել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։